կար Վալերիկ Բալայան, դաշնակցական է, բայց միտո չեմ ճանաչում, չեմ ճանաչում։ Այսինքն Սերժիկը չկար, Սարգսյան, չէ, դրան դրան Քոչարյան չկար, դրանք այդ Որսկու շենք էի մտնում գալի, այդ հատուկ կոմիտե կար, հատուկ բանի կառավարման կոմիտե, սովետական միության գերագույն սովետին, սովմինի կողմից նշանակված, ռուսերեն ասեմ, որովհետև հայրենք կհոգնեմ թարգմանը, դամիջ էտ ասոբը վպրավլենի պրիսավետի մինիստր Վեսեր Վենկաո, ինչ-որ Արկադի Վոլսկի, Վիկտոր Պրիվապուսկով, այդ շենք էին դրանք մտնում ելնում, կամենդատուրա, բան, դրանք դրանցով կթողա ջոկատներին մոտենալ։ Հետո տարի կամաց, որ ջոկատները անտառներից բանից սկսին դուրս գալ, ռուսերը սկսին թուլացնել։ Այսինքն Մոսկվան շատ խառնվեց, Գեկաչեպի համար ռուսները թուլացան, մենք անտառներից դուրս եկանք։ Այդ ժամանակ էլ սրանք մեդան եկան։ Ես 90-ին Վիտո անով մարդ Արցախում չեմ ճանաչել։ Չեմ, կարող է եղելա։ Կարող է եղելա։ Ես չեմ ճանաչել։ Չեմ ճանաչել։ Իսկ ճիշտ կարող է եղել, բայց ես օրինակ չեմ ճանաչել։ Ու շատերն են նման կարծիքի, այսինքն նման բան ասում, այն մարդկանց, այն շրջանակներ, որտեղ ես շփվում եմ, եւ այն շրջանակների մեջ ես մարդնչել եմ, այդ շրջանակներ Վիտոյի միջև 91-ին գրեթե մարդ չի ճանաչել։ Հետո ասում են Բաբայան Սամվելա, ռուսեր լեզու ասած ռասկուտ կար, ասում են, կոմանդոսից հետո է ի հայտ եկել ազնվորությունը։ Ադե Յուրա եղե 26-ի, Սեյրանն ա եղե, Զորամասումա ծառա է, բայց Վիտո հետո եկի։ Ինչ ասեմ, ես այս վերջերս Facebook միտեղ իրա մասին գրեցի կարճ, որ անկեղծ ասեմ, անկեղծ եմ ասում, ես այդ մարդու հանդեպ թշնամանք չունեմ, ինքը պեշկայա ես խաղի մեջ, ես կասեմ ինքը մեղկա, իրոք մեղկա, ինքը մեղկա, ինքը շատ ծանր է դրությունների առաջակայնում, օրը 5 անգամ, այն հայտարություն է, որ ինքը ասեց այս Երևանի Ռոբերտ Քոչարյանի պես սորոսիզացիա, ես իմ ինչիզացիա, այսինքն մեզի Ղարաբաղի հայրը ճիշտ են, Երևանի հայրը սխալ են, ես իմ ես անվտանգության երաշխիքների, օրենքների, ինքը Արցախի ժողովրդին ասեց ձեր անվտանգության կողնորոշիչները ուրիշ տեղ է, ոչ թե Երևանում, այդի ասեց ամենավտանգավոր բանը, էդի ինքը արեց, ու Իգոր Մուրադյանի վրա ձեռք բարձրացնելով, դե իհարկե ինքը անձամբ չի ձեռք բարձրացրել, հրաման էր տվել, ամենայն դեպս ինքը տեղյակ էր, որ Իգոր ինձ էջում է, շատ լավ, իմ մարդու որը տարիներ պայքարել, այն մարդու որը բանտերում կտանքների է ենթարկվել, բանտերում նվաստացումների է ենթարկվել, եւ էլի իր ընտրած ճանապարհը չի շեղվել, այն մարդու նման դաժան վերաբերմունք ցուցաբերելը Արցախում ինքն է, այն մարդը, որը ընտանիք չի կազմել անում Արցախի։ Այո, սերն տվեց փաստորեն ցավոք սրտի, ընդան ամուսնացած չէր, ինքը եւ հիվանդ էր, եւ Ամերիկայում հիվանդացած։ Ես չեմ ամուսնանում այդ պատճառով, իր շատ կինասիր է, ինքն էլ շատ կին սիրող մարդ էր, շատ կին սիրող, ինքը կնոջը պաշտում էր, կնոջը հարգում էր, կնոջ հանդեպ շատ հետաքրքիր հումոր ուներ, եւ ինքը հատուկ չէր ամուսնացել, որ վտանգի տակ չդնի ես մարդկանց, եւ նման մարդու նման մեծությանը դու դնես այն տարածքում, որի ազատագրման հիմքերից մեկը դնողը ինքն է եղել, դու հենց այդ փողոցի, այդ ճանապարհի վրա բռնես, ես էդի շանկան դու Արցախը պատրաստես հանձնես ամեն մեկին, մենակ թե Իգորի ձեռը չլինի, համար ինչ ասեմ, Վիտո ջան, դժվար է, շատ դժվար է քեզ համար Վիտո, ավելի դժվար է հանելու, ինչպես Նժդե ասում է, պատերազմի ժամանակ դժվար է հերոսանալ, պատերազմից հետո դժվար է հերոս մնալ, իսկ ավելի դժվար է հերոս դահատակվել,